Ողջույն, արի միասին սովորենք հայերեն. Let's learn Armenian together. Բարի, լույս, ինչու ես այսքան վաղ արթնացել? Բարի լույս, ինչու ես այսքան վաղ արթնացել? Good morning, why did you wake up so early? Բարի, առավոտ, գիշերը, շատ ցուրտ էր և ես որոշեցի քեզ համար տաք թեյ պատրաստել։ Բարի առավոտ, գիշերը շատ ցուրտ էր և ես որոշեցի քեզ համար տաք թեյ պատրաստել։ Good morning, it was very cold at night and I decided to make hot tea for you. Իսկ դու նկատել ես, թե որքան ձյուն է եկել։ Իսկ դու նկատել ես, թե որքան ձյուն է եկել։ Have you noticed how much snow has fallen? Վերջապես մենք կարող ենք ձնագնդի խաղալ և ձնեմարդ պատրաստել։ Վերջապես մենք կարող ենք ձնագնդի խաղալ և ձնեմարդ պատրաստել։ Finally, we can play snowball and make a snowman. Պետք է մեզ հետ գազար ու դույլ տանենք։ Պետք է մեզ հետ գազար ու դույլ տանենք։ We need to take a carrot and a bucket with us. Տաք հագնվիր և չմոռանաս ձեռնոց և գլխարկ դնել։ Տաք հագնվիր և չմոռանաս ձեռնոց ու գլխարկ դնել։ Dress warmly and don't forget to wear gloves and a hat. Վերջ, ես պատրաստ եմ, կարող ենք գնալ։ Վերջ, ես պատրաստ եմ, կարող ենք գնալ։ That's it, I'm ready, we can go. If you like this video, please don't forget to give it a thumbs up and subscribe to this channel to learn Armenian in a short time. Եթե քեզ դուր եկավ այս հոլովակը, չմոռանաս հավանել այն և բաժանորդագրվել իմ ալիքին։